Մեր արտաքին քաղաքականությունը պետք է բացառի գերտերությունների հակասությունների վրա խաղը, վտանգավոր խաղ է, որովհետև այդ հետևանքների համար գինը միշտ տալիս է ժողովուրդը։ Մենք պետք է հետևենք շատ պարզ մոդելի՝ և, և, ոչ թե կամ, կամ։ Սա է մեր հաջողության գրավականը։ Եվ ես դա կարող եմ անել և ցույց եմ տվել, որ ոնց է դա կարելի հաջողությամբ իրականացնել։ Մեր պարագայում ժողովուրդը ի վիճակի է լինելու փող աշխատել հսկայական ՀՅԹՄ-ի շուկայում և ի վիճակի է լինելու այդ փողը ծախսել աշխարհով մեկ, ով որտեղ ուզում է, ուզում ես Դուբայ, ուզում ես Եվրոպա, որտեղ ուզում ես, ավելի լավ է ծախսել Հայաստանում։ Նիկոլի կողմից ստեղծված պրոբլեմը ես ի վիճակի եմ լուծել մեկ օրում։ Այսպես կոչված բեզվիզը ևս ավելի շուտ կստանան, քան այս իշխանությունը։